Հաջորդը. Սկողականությունինը զեկուցել մայրաքաղաքի տարածքում ինքնական տեղադրված գովազդները օրենսդրությամբ սահմանված չափորոշիչներին համապատասխանեցնելու կամ ապամոնտաժելու, ինչպես նաև առանց թույլ տվության տեղադրված գովազդային վահանակներն ապամոնտաժելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին ըստ տնտեսվարողների տոկոսային հարաբերությամբ նախորդ շաբաթվա համեմատականով։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքում ապամոնտաժվել է թվով 435 ինքնական տեղադրված գովազդ, որից 59-ը ցանցային, տոկոսային հարաբերությամբ 13%, Աջափնյակ վարչական շրջանում 42, Ավան 21, Արաբկիր 28, Դավթաշեն 44, Էրեբունի 15, Կենտրոն 53, Մալացիա Սեբաստիա 31, Նորնորք 22, Նորք Մարաշ 10, Նուբարաշեն 2, Շենգավիթ 110, Քանաքեր Զեյթուն 57։ Տեղեկացնեմ նաև, պարոն քաղաքապետ, որ ապամոնտաժվել է թվով 5 մեծ տեղեկատու դաշտով և թվով 8 փոքր տեղեկատու դաշտով վահանակներ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ուզում էի նաև, պարոն Առաքելյան, հասկանալ մեր աշխատանքները, այսպես ասած, ավարտը, երբ ենք պլանավորում։ Ես գիտեմ, որ ունենք նաև տնտեսվարողներ, ովքեր որ դիմել են ոստիկանություն, ճիշտ գիտեմ, պարոն Գրիգորյան, քաղաքապետարանի կողմից իրականացվող այս ինքնական տեղադրման ու որոշ դեպքերում ոչ թե ինքնական, արդեն մեր չափորոշիչներին հակասող գովազդների հետ կապված, ապամոնտաժման հետ կապված, ես կարծում եմ, որ այստեղ պետք է տեմպը ավելացնենք հնարավորինս, այսինքն մաքսիմալ չի կարելի, էլ 2023 թվականի ապրիլի ենք ընդունել այս նոր չափորոշիչը։ 2023 թվականի ապրիլին ընդունել ենք, այդ մարդկանց հետ քննարկել ենք մանրամասնորեն, ճիշտ եմ հիշում, պարոն Գրիգորյան, իրանք տեղեկացված են եղել, որ նման չափորոշիչներով ընդունում ենք գովազդի նոր ստանդարտներ, ճիշտ եմ հիշում։ Հարգելի գործընկերներ, մեզանից նեղանալ չլինի այսուհետ։ Հիմա հետևապես, պարոն Առաքելյան, հարցը ձեզ, երբ ենք ավարտում։ Պարոն քաղաքապետ, թույլ տվեք մենք ժամանակացույց կազմենք, հաջորդ գործակարգավորականին զեկուցեմ։ Շատ բարի, խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, մենք նաև աշխատանքային կարգով ձեզ հետ քննարկել ենք, որ որոշ տնտեսվարողների համար ցանցային վերջնաժամկետ ենք սահմանել, ուզում եմ հատուկ նշել, որ խոսքը այս մեծ վահանակների մասին չի, այսինքն այս մասով մենք արդեն որովից է մեկին չենք սպասում, մեր աշխատանքները իրականացնում ենք, որը և կինտենսիվացնենք, ինչպես ասացիք, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Առևտրիև ծառայությունների վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 90 ներկայացնել տեղեկատվություն մայրաքաղաքի վարչական տարածքում առևտրիև ծառայությունների վարչության գործառույթների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների և ապօրինի կրպակների ապամոնտաժման ուղղությամբ իրականացված